Մարտի 1-ը այն եզրագիծն էր, երբ վերջնականապես հասկացա, որ գողապետությունում ապագա չկա։ Փակ շուկայի դիմաց արյան հետքերի և ծխացող մեքենաների հետ միասին մոխրացան երազանքներս։ Ընկերներիս հոգիներն ուրվականներ դարձան։ Մականունով պատգամավորներ, ովքեր օրենքներ պիտի ընդունեին, քրեական հեղինակություններ, ովքեր բարքեր պիտի թելադրեին, տարական դասարան չավարտածներ, ովքեր սերունդ պիտի կրթեին և վերջապես շարքային մարդասպաններ, ովքեր արդեն որոշել էին հասարակության բարոյական սանդղակը։ Այդ ամենին զուգահեռ ֆիզիկոսներ, ովքեր դռնապան էին աշխատում, ինժեներներ, ովքեր մատուցող էին, տաքսու վարորդներ բարձրագույն կրթությամբ։ Ես չեմ մեղադրում, չեմ դատապարտում, անեծքն էլ խորթ է ինքնությանս, բայց երբեմն դիտում եմ անցյալիս կադրերը։ Գեներալների հարցազրույցներ, պատգամավորների ճառեր, ոստիկանների շփում քաղաքացիների հետ և ապշում, թե այդ ինչ մայր է սրանց ծնել, այդ ինչ անեծքի ճիչով են սրանք դուրս պրծել։ Որ ինչ անեն, որ ում անեն, հանուն ինչի, դա էլ է Աստծո կամքը։ Բազմիցս ասել եմ, որ հին աստվածների անեծքն է սա։ Ես կատեգորիկ մերժում եմ այդ տմարդկանց հայկական պատկանելիությունը, դրանք ոտքից գլուխ հակասում են հայկականության իմ պատկերացումներին, ազգային գաղափարին, ժողովրդական երազին, ավանդական արժեքին։ Ֆիզիկոսը ծաղրանքի առարկա, գիտնականը ծակ պրոֆեսոր, ակնոցավորը դոձիկ, կոմիկը գոմիկ։ Հասկանում եք, սրանք հայի բարոյական կերպարը խեղելով մարդկանց սարքեցին անթրաշ, անլվակ, քրտնած, թզբեխով, անհայտ կլկլոց լսող, ծխող թքող, քիթը փողոցում մաքրող էակի։ Ու դեռ ուրիշներին դրանք զոմբի են ասում։ 1800-ականների վերջի և 1900-ականների սկզբի հին նկարներ ես նայում և զարմանում ես, հիանում ես հայի կերպարից, հայ տղամարդու կոկիկությունից, էլեգանտությունից։ Էս ինչ արիք դուք մեր ժողովրդի հետ խաչակնքվող սատանաներ, ինչ էին ձեզ արել։ Պարզապես դուք չկարողացաք նրանց հասնել և նախանձից ձեր մութ ու նենգ հոգիներով իջեցրիք ձեր մակարդակին, որտեղ ջախջախեցիք մի ողջ սերունդ ձեր վարպետությամբ, մի ողջ սերունդ կազինոյի հագցրիք։ Մինչև այսօր ամեն քայլի ղումարի գովազդ էր։ Կատարիր խաղադրույք, կատարիր խաղադրույք, կատարիր խաղադրույք։ Ողջ քաղաքը խաղադրույքի մեջ է ու տղերքն էին մեղք, ովքեր հուսամ իրենց արյունով սրբագրեցին մեր պատմության վերջին էջը, որն այդպես էլ չի թերթվի։ Ես իմ աչքով տեսա այդ ընտրիչ ուղղորդիչներին, սևազգեստ անթրաշ պարոններին, ովքեր կանացին նոթատետրում պլյուս մինուս նշաններով հաշվարկում էին ամբոխներին խելագարված։ Թե ում էին տվել և ով էր տվել։ Մարդը ափի մեջ, տալ չտալու դիլեմայի առաջ։ Ազգային ողբերգությունից 10 պակաս։ Հարկ եմ համարում հակիրճ նշել, որ Ամերիկան ևս շատ թանկ գին է վճարել իր ազատության համար և ազատությունը հենց ինքը ամենաթանկն է ուստի։ Ցեղասպանությամբ է սկսվել անկախությունն արդարության, ստրկատիրությամբ է օծվել, քաղաքացիական պատերազմով սասանվել, գանգստերական անարխիայով հյուսվել, հազարավոր զոհերով ուղեկցվել, ռասայական խտրականությամբ մկրտվել։ Թե ինչպես է հնարավոր այսքան տարբեր մարդկանց հավաքել մի հարկի տակ և այն էլ թիվ 1 երկիրը դառնալ չափազանց բարդ է պատասխանել, բայց հիանալ և հպարտանալ անհրաժեշտ է։ Չի կարող օրենք ընդունողը օրինախախտ լինել, չի կարող դատավորը հանցագործ լինել, չի կարող ոստիկանը գող լինել և վերջապես երկրի գլուխը չի կարող մարդասպան լինել։ 10 տարվա մեջ ոստիկանը մեկ անգամ ինձ չի կանգնեցրել։ Երևանում 5 օրվա մեջ 2 անգամ տուգանեց։ Բառացիորեն փող ուզեց։ Ինչ ասեմ։ Շատ բան չեմ ասի Ամերիկայի մասին, միայն այն, որ հաստատ բարդ երկիր է, բայց արդար։ Իսկ եթե ի սկզբանե արդարություն կա, բարդությունը չի անհանգստացնում։ Ովքեր են այս երկրի դեմքերը, ովքեր են մեր երկրի դեմքերը։ Ես չեմ խոսում տնտեսությունից, ռեսուրսից, միջոցից։ Ես անուններ եմ հարցնում։ Apple Jobs, Bazar Bezos, Walmart Lena, թե Svechayilon։ Մենք հիմա ազգովի վճարում ենք մեր ազատության գինը։ Այն մեծ պարտքը, որ 30 տարի շարունակ կուտակել էինք մեր անտարբերության պատճառով։ Ռաֆայել Մնացականյան, Հայի ամերիկյան օրագիրը շարքից։
Հուսով ենք, որ տարածաշրջանային վերափոխման այս գործընթացում ԵԱՀԿ Մինսկի խումբը չի մնա անցյալում, այլ կդառնա ապագայի մասը։ Իր փորձի եւ ինստիտուցիոնալ հիշողության շնորհիվ խումբը կարող է կարևոր դեր ունենալ առաջիկա տարիներին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև վստահության հաստատման գործում, գրել է Ալիևի օգնական Հիկմետ Հաջիևը։ Խաղաղության եւ համագործակցության փոխարեն ռևանշիզմի փորձերը կարող են վերածվել նոր աղետի եւ ողբերգության, եզրափակում է Հիկմետ Հաջիևը։ Ինչ ռևանշիզմի մասին է խոսում Հաջիևը։ Արդյոք նա նկատի ունի ռազմական ռևանշը, հաշվի առնելով, որ Ռուսաստանը Թուրքիայի հետ միասին ակնայում հուսալիորեն զսպում են Հայաստանի ցանկացած նախաձեռնություն։ Գուցե խոսքը քաղաքական ռևանշիզմի մասին է, այսինքն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Արցախի կարգավիճակի քննարկման վերաբերյալ Հայաստանի հավանական պահանջին։ Այս պահանջը չեզոքացնում է Ռուսաստանը, որը նախագահին մակարդակով Արցախն անվանեց Ադրբեջանի տարածք, քանի որ Հայաստանը չի ճանաչել Արցախը։ Բացի այդ, ինչպես ասում են փորձագետները, Ռուսաստանը Հայաստանին արգելում է դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, իսկ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Լավրովն ասել է, որ գործընթացը չպետք է արթնացնել, իսկ կարգավիճակի հարցը կարող է քննարկվել փախստականների վերադարձից եւ համատեղ կյանքից հետո։ Բայց ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան խոսում են ռևանշի, այսինքն քաղաքական կարգավորման եւ Արցախի կարգավիճակի քննարկման մասին, Ալիևին ընտրության առաջ դնելով։ Եթե խաղաղություն ես ուզում, ճանաչիր Արցախը։ Ֆրանսիայի խորհրդարանի երկու պալատները բանաձևեր են ընդունել Արցախը ճանաչելու եւ 1994 թվականի սահմաններին վերադառնալու անհրաժեշտության մասին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը զանգահարել է Վլադիմիր Պուտինին, հավանաբար խոսել են Մինսկի խմբի մասին։ Ռուսաստանի նախագահն ուշադրություն հրավիրեց ռազմական գործողություններից տուժած շրջանների բնակչության հումանիտար խնդիրների լուծման գործում եվրոպացի գործընկերների, մասնավորապես Ֆրանսիայի սերտ ներգրավման անհրաժեշտության վրա։ Երկուստեք պատրաստակամություն է հայտնվել Արցախի հարցի կարգավորման տարբեր ասպեկտների շուրջ համակարգման հարցում, այդ թվում երկուստեք պատրաստակամություն է հայտնվել Արցախի հարցի կարգավորման տարբեր ասպեկտների շուրջ համակարգման հարցում, այդ թվում ԵԱՀԿ Մինսկի խմբի միջոցով, ասված է Կրեմլի հայտարարության մեջ։ Արագացնելով խաղաղության պայմանագրի ստորագրումը առանց ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում քաղաքական կարգավորման, Մոսկվան եւ Բաքուն հայտնվել են ծուղակում։ Եթե խաղաղության պայմանագիր, ապա ԵԱՀԿ Մինսկի խմբում կամ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բանակցություններից հետո։ Եթե բանակցություններ, ապա Արցախի կարգավիճակի մասին, այլ տարբերակ չկա։ Բաքվի հանցախմբի պարագլխի օգնական եւ գլխավոր գաղափարախոս Հիկմետ Հաջիևը The Washington Times-ում հոդված է հրապարակել, որում նա գրեթե խնդրում է Հայաստանին համաձայնվել Բաքվի հետ հաշտեցման հարցում։ Մեկնաբանելով այն փաստը, որ նոյեմբերին ռազմական գործողությունները դադարեցնելուց հետո Ադրբեջանը հանձնեց իր տարածքում գերի ընկած 15 հայերի ականային քարտեզներ տրամադրելու դիմաց, նա գրում է, որ Հայաստանն ու Ադրբեջանն արել են այն, ինչ շատերը հույս ունեն, որ կլինի լարվածության լիցքաթափման առաջին քայլը։ Հոդվածի տոնայնությունը ցույց է տալիս, որ Բաքուն չի հասել իր նպատակներին, նույնիսկ ահաբեկչական պատերազմի արդյունքում։ Ավելին, եթե մինչ պատերազմը Ադրբեջանն իսկապես հնարավորություն ուներ համաձայնության գալ խաղաղության, որոշ տարածքներ ձեռք բերելու եւ հաղորդակցությունները բացելու շուրջ, ապա պատերազմից հետո ավելի իրական է դառնում կամ թուրքական պլացդարմի, կամ ռուս-չինական բանջարեղենային բազայի, կամ երկուսը մեկտեղ հեռանկարը։ Ռուսաստանի եւ Թուրքիայի կողմից Բաքվի ձեռքով Հայաստանը ճեղքելու փորձերը բախվել են լուրջ պատնեշի։ ԱՄՆ-ն, Եվրամիությունը, Իրանը եւ Հնդկաստանն աջակցել են Հայաստանին։ Ավելին, Եվրամիությունը հաստատել է մի ծրագիր, որով մտադիր է 1.5 միլիարդ եվրո հատկացնել Հայաստանի Սյունիքի մարզն ուժեղացնելու, հյուսիս-հարավ մայրուղին կառուցելու համար։ Բաքուն ներկայում Երևանից խաղաղություն է խնդրում։ Ըստ Երևանի խաղաղության ճանապարհին ամենամեծ խոչընդոտը Ադրբեջանում կալանավորված հայերն են, գրում է Հաջիևը։ Միևնույն ժամանակ մենք դիմում ենք Հայաստանի կառավարությանը խնդրելով տեղեկացնել, թե քանի քարտեզ է մնում իրենց տրամադրության տակ, գրում է Հաջիևը։ Նա կրկին ասել է, որ Զանգեզուրի միջանցքի բացումը տնտեսական հնարավորություններ կբացի ինչպես մեր երկրների, այնպես էլ ողջ տարածաշրջանի համար։
Հայաստանը մտադիր է Բաքվի հետ խաղաղության պայմանագիր կնքել հրաժարվելով Արցախից եւ քաղաքական սուբյեկտությունից։ Համաձայն է Հայաստանի հարավը հանձնել Ռուսաստանին, չնայած միջազգային լայն աջակցությանը։